արեք։ Բուլ, կանգնիր էստեղ։ Իսկ դու դրակ, կանգնիր նրա վրա։ Թող մեկն ու մեկն ինձ բարձրացնի։ Առաջ։ Ուրա, մենք գրավեցինք կաղնին։ Ինչ արեցինք։ Գրավեցինք, ծովահենների նման։ Ծովահեններ։ Դե, հա, ծովային ավազակներ, ուրախ մարդիկ են։ Նույնիսկ դրոշն է այդպես կոչվում, ուրախ Ռոջեր։ Նայեք։ Ծովահենները շատ հարուստ են։ Նրանք թաքցնում են իրենց գանձերը, իսկ հետո քարտեզով գտնում դրանք։ Երանի ես էլ գանձեր գտնեի։ Գնանք։ Վաղը Պետյայի ծննդյան օրն է։ Նրա համար նվեր ունեմ։ Միայն թե դուք Շնորհավորում ենք։ Տես սեղանին ինչ եմ գտել, քարտեզ։ Իսկ վրան նշված է գանձերի տեղը։ Երևի քամին է պատուհանից ներս գցել։ Օ, ինչ լավ է։ Պետք է դինոզավրերին կանչել։ Ճիշտ է։ Ու գանձերը կփնտրենք իսկական ծովահենների նման։ Ուրա! Ուրեմն սրանք փշոտ թփերն են։ Պետք է գնանք 3 մատ դեպի հյուսիս ու գտնենք չորացած ծառը։ Գանձերը նրա տակ են, պարզ է։ Ում 3 մատի չափ։ Իմ։ Իսկ քո մատներով 1.5։ Հա։ Դե լավ, առաջ։ Տուրբոզավրեր, առաջ։ Թուփը չի երևում։ Ախ, գտանք։ Հիմա իմ 1.5 մատի չափ դեպի հյուսիս։ Չոր ծառը, ես պարզ տեսա։ Հենց էստեղ է։ Պետք է էստեղ փորել։ Ինչ որ բան կա։ Ահա, գանձերն են։ Էս ինչ է, էլի քարտեզ։ Ու վրան նորից գանձերի տեղն է։ Լավ, պետք է համեմատել։ Պարզ է։ Լավ, իսկ էստեղ ինչ է։ Ոյ, Ահա։ Ուզում էինք քեզ ուրախացնել, իսկ հիմա ոնց ենք մեր գանձերը գտնելու։ Մենք էլ չենք հիշում, թե որտեղ ենք պահել։ Միայն գիտենք, որ լճի մոտ է։ ուրեմն սա դուք եք օրինել։ Շատ լավ, քարտեզ պետք չէ, առանց դրա էլ կգտնենք։ Բոլորդ պատրաստ։ Ես արդեն պատրաստ եմ։ Հրաշք կղզի է։ Իսկական։ Էս մենք ենք 3 պատրաստել։ Անակնկալ։ Գանձերն էստեղ մի տեղ են։ Հիմա կգտնենք։ Այնտեղ փորիր, այստեղ նայել ես։ Մենք երբեք այդ գանձերը չենք գտնի։ Աչքիս է երևում, դե իսկական է։ Ուրա, գանձերը, մենք գտանք գանձերը։ Ծնունդդ շնորհավոր։ Ուրա, ուրա, զիլ է, իսկական ծովահեն նավապետի հագուստ։ Հիմա մենք իսկական ծովահենների
թիմ ենք։ Ծովահեններ։ Առաջ։ Սեղմիր գրանցվել կոճակնով, մենք ավելի հաճախ կհանդիպենք։ Գրազգանք, որ չի հասցնի։ Չէ, արդեն ուշ է։ Հաստատ չի հասցնի։ Ես այդպես չեմ խաղում, արդար չէ։ Գալիս է։ Արդեն տեղ հասավ։ Ահա, Ես ինչ է, ինչ-որ կետ է։ Խնձոր ես նկարել։ չէ, խնձոր չի։ Սա հեռադիտակով եմ տեսել ու տպել եմ ձեզ համար։ Նման է Մեծ երկնակարի, հաստատ, թրջում է ուղիղ դեպի տատիկի պարտեզը։ Որտեղից գիտես։ Սա հետքն է, նման է խնձորի։ Չափսերն էլ խնձորի են, ճիշտ է։ Հետո ինչ։ Իսկ տատիկի խնձորները որտեղ են աճում։ Պարտեզում, ուրեմն երկնակարը կընկնի պարտեզի մեջ։ Պարտեզում տատիկի հսկայական դդումն է։ Իսկ երկնակարն այն։ Տատիկը շատ կտխրի է։ Մենք պետք է փրկենք։ Տատիկին։ Դդումը, արագացրեք։ հետաքրքիր է ոնց ենք փրկելու։ Մտածեցի։ Պետք է պարսատիկով խփենք երկնակարին։ Չէ, կվրիպենք։ Իսկ գուցե խափենք ու թակարդը գցենք։ Երկնակարը։ Դա քար է։ Ինչով ես խափելու։ Պանրով։ Իսկ եթե մի մեծ, շատ մեծ օդափոխիչ կառուցենք ու երկնակարը փչենք դեպի լիճը։ Հասկացա, թե ինչ պիտի անենք։ Գնացինք իմ ետևից։ Մտածեցի։ Պետք է հսկայական թիակի պես մի բան սարքել։ Ու հետ մղել երկնակարը։ Ճիշտ է։ Ճիշտ է։ Տեսեք, մեզ մեծ ցանց է պետք։ Մենք այն կձգենք պարտեզի երկայնքով, իսկ երբ երկնակարն ընկնի, պյաու! Առաջ ցանց փնտրելու։ Ցանց եմ տեսնում լճի մոտ։ Ուրա, գնացինք։ Լավ, ուրեմն այսպես, եկեք արագ փորենք ու ամեն ինչ տեղափոխենք։ Երկնակարին հիմարի տեղ կդնենք։ Հիանալի միտք է։ Էս ինչ է կարել։ Տատիկը շուտով խանութից կվերադառնա, իսկ այստեղ ամեն ինչ տակնու վրա է։ Գիտես, առաջին հայացքից այդպես է թվում։ Բայց եթե ուշադրություն չդարձնես, Ամեն ինչ իրենց տեղը վերադարձեք։ Թե չէ տատիկը կբարկանա։ Հիմա ամեն ինչ կարգին է։ արագ, ցանցն ամրացրեք, հետևում ենք Պետյայի ծրագրի։ Երկնակարն ամեն րոպե կարող ենք նել։ Մի քիչ աճ, հիմա ձախ։ Ամեն ինչ պատրաստ է։ Ստուգիր թե երկնակարն ուր է հասել։ Սպասիր, պետք է ոսպնյակը սրբել։ Տես, այստեղ խատուտիկի բմբուլ է կպել։ Վայ, երկնակարն անհետացավ։ Ստացվում է, որ դա սովորական բմբուլ էր։ Այսօր երկնակար չի լինելու։ Վայ,
լավ կընկնի։ Բռնենք։ Ահա։ Այ, Դեպի ձախ։ Հիմա աջ։ Դեպի ինձ։ Լավ, էս կողմ։ սա էլ մեր երկնակարը։ Հավանիր այս տեսանյութը, եւ մենք ավելի հաճախ կհայտնվենք։ Պետյա, իսկ քեզ ինչ են հանձնարարել։ Պետք է դինոզավրերի մասին զեկույց պատրաստեմ։ Դրանից էլ հեշտ բան։ Հա, իհարկե, բայց չգիտեմ ինչից սկսեմ։ Մի րոպե, մտածեցի։ Կարող ենք ժամանակակից աշխարհում դինոզավրերի հանդիպել։ Ճիշտ է։ Մենք հո գիտենք, որ կարող են։ Ես էլ հենց դա եմ ասում։ Կարող ես նրանց հեռախոսով նկարել։ Հայլուն միտք է։ Տեսնես ուր են կորել։ Սովորաբար մեկն ու մեկը միշտ էստեղ է լինում։ Նայիր։ Զեր։ Ողջույն։ Գործերը ոնց են, ինչ նոր բան կա։ Ոչ մի։ Իսկ ուր են բոլորը։ Գնաց են։ Մեզ մոտ քնի ժամ է։ Իսկ դու ինչու չես քնում։ Ես արդեն քունս առել եմ։ Պարզ է, բախտս չբերեց։ Ես դպրոցական նախագծի վրա եմ աշխատում ու ինձ օգնություն է պետք։ Իսկ ինչ օգնություն։ Ուզում եմ, որ դուք դինոզավրային հնարքներ անեք։ Ու ես ձեզ նկարեմ։ Այսինքն, մենք կինոաստղեր կլինենք։ Նման մի բան։ Շատ լավ, հիմա կկազմակերպենք։ Դիմավորեք մկանների ամենակարող արքա Պուլին։ Պայծառամի տրաքին։ Աննկարագրելի տորին ու անկին։ Զարմանահրաշ, օй։ Եվ այսպես, բոլորը պատրաստ են։ Այո, պատրաստ ենք։ Պետյա, իսկ իրականում մենք ինչ պիտի անենք։ Էնպիսի բան, որ ձեր նախնիներն են արել նախապատմական ժամանակներում։ Կռվել իրար հետ, ոռնալ, ծառեր տապալել։ Դե, դա այնքան վաղուց էր, մենք նման բաներ չգիտենք։ Չէ, իհարկե ոչ, մենք քաղաքակիրթ դինոզավրեր ենք։ Ճիշտ է։ Դե, մենք ոչ ասացինք, որ իսկապես կռվեք։ Կարող եք ուղղակի ձևացնել։ Ձևացնել։ Դա զվարճալի կլինի։ Դե շուտ եկեք սկսենք։ Շատ լավ։ Ով է առաջինը։ Մենք, ես ու անկին։ Ուի։ Զիլը շշմելու բան ստացվեց։ Դե ինչ, պատրաստ եք։ 1 Սկսենք։ Դե ինչ եղավ։ Մենք չենք կռվի։ Ճիշտ է, Զեր։ Կռիվը հիմար ու անհետաքրքիր բան է։ Իսկ ինչ եք ուզում անել։ Դե չգիտեմ։ Օրինակ գեղեցիկ ծաղկեփնջեր պատրաստել։ Ինչ։ Ձեր ասածն այնքան էլ հետաքրքիր չի լինի։ Մտածեցի։ Մենք կարող ենք պարել։ Հրաշալի է, ես շատ եմ սիրում պարել։
Վաու։ Սա կլինի աշխարհի ամենալավ նախագիծը։ Դու դասարանում լավագույնը կլինես։ Այո, ձեր շնորհիվ։ Դու դեռ մեր ամենագլխավոր հնարքը չես տեսել։ Հապ, Ահա։ 1, 2, 3, 4, տուրբոզավրեր, առաջ։ Այո, ես աստղ կդառնամ։ Միլիոնավոր դիտումներ, Օսկար։ Մի շատ փոքրիկ խնդիր կա։ Տեսանյութը ոչ մեկին ցույց տալ չեք կարող։ Մեր մասին ոչ ոք չգիտի։ Վայ, դրա մասին չէինք մտածել։ Հիմա ինչ անենք։ Ես գիտեմ։ Պետյան կնկարի այն ամենն, ինչ տեսել է ու նկարահանել։ Ձեր, դու հանճար ես։ Ես գիտեմ։ Հիմա ձուկ կբռնենք, տատիկն ապուր կպատրաստի։ Ես որ 2 աման ուտելու եմ։ Հահա, բա ոնց, նախ բռնիր։ Ու կբռնեմ։ Քեզնից էլ շատ։ Դա դեռ կտեսնենք։ Ոնց չեն ամաչում, կեղտոտել են ու իրենց աղբը չեն հավաքել։ Լավ չի։ Արի ուրիշ տեղ գտնենք։ Չէ, այսպես թողնել չի կարելի։ Պետք է մաքրենք շրջակա միջավայրը։ Ինչ միջավայր։ Այստեղ այնքան կեղտոտ է, որ մենք մինչև ուրբաթ գործ կանենք։ Գիտեմ, թե ով մեզ կօգնի։ Ողջույն, տեսնում եմ ձուկ բռնելու էիք գնացել, բայց ձուկը չեմ տեսնում։ Դեռ չենք բռնել։ Այնտեղ այնքան աղբ կա։ Ահա որ է։ Մենք էլ որոշեցինք ամեն ինչ մաքրել։ Բայց օգնությունը պետք։ Ես պատրաստ եմ։ Գնանք օգնականների հետևից։ 32, 33, 34, 35, 35, թրակ քո հերթն է։ 1, 2, 5, 45, ես հաղթեցի։ Այդ ոնց հաշվեցիր, անարդար է։ Ոնց գիտեմ, այդպես էլ հաշվում եմ։ Իսկ 2 անգամ 2 ինչ է անում։ Դե մոտավորապես 7 կամ 8։ Այդպես էլ գիտեի։ Բուլ, տեսնում ես դիտմամբ չի անում։ Բարև բոլորին, ձեր օգնությունն է պետք։ Հասանք լճակի մոտ, իսկ այնտեղ Խայտարակություն։ Այ։ Ահա։ Բայց մենք ամեն ինչ կմաքրենք։ Աղբը լինում է քայքայվող եւ ոչ քայքայվող։ Սա քայքայվող աղբ է։ Իսկ սա ոչ։ Պետք է մեկը մյուսից զատել։ Կին, սա ինչ։ Քայքայվող նշանակում է, որ ժամանակի ընթացքում կանհետանա։ Պետք է ուղղակի հավաքել ու հողով ծածկել։ Իսկ մնացածը լցնել աղբարկղի մեջ։ Թրակ, հավաքիր պլաստիկ ու ապակե շշերը։ Բուլ, դու կհավաքես մնացած աղբը։ Լավ։ Տոր, դու փոս կփորես։ Իսկ հետո անկի հետ կհարթեցնեք հողը։ Զեր, դու վերևից կուղորտես մեզ։ Իսկ ես ինչ անեմ։ Տորը եւ անկի հետ հարթեցրու այնտեղը, որտեղ աղբն ենք թափելու։ Տորբոզավրեր, առաջ։ Արի։ Այնտեղ, ձախ կողմում մի հատ էլ կա։ Թող ես հարթեցնեմ, իմ անիվների հետ քսիրուն է։
ես գանձերը կտանի աղբարկղերի մոտ։ Չմոռանաս պլաստիկն ու ապակին տարբեր աղբարկղերի մեջ։ Իսկ թրակն ուր է։ Լավ աշխատելուց հետո կարելի է եւ ձուկ որսալ։ Իսկ ինչ ձկնորսություն առանց նավակի։ Թրակ, դու հանճար ես։ Այս ջրային փոխադրամիջոցի համար պահանջվել է 1, 2, 7, 20, 40, մի խոսքով 150 շիշ։ Հիմա կտեսնենք, թե ով ավելի շատ ձուկ կբռնի։ Մարտահրավերն ընդունված է։ Երեք շատ լավ աշխատեցինք։ Հիմա շուրջը մաքուր է։ Բա որ հանկարծելի կեղտոտ են։ Մի անհանգստացեք, օթային հետախույզը կհետևի ու նշան կտա։ Ու այդ ժամանակ թրակն էսպես կանի։ Ցույց տուր թրակ։ Ու փնթիներին իրենց աղբի հետ կքշենք հեռու։ Ճիշտ է։ Այո։ Այդպես, բոլը հարցակվում է դաշտի կենտրոնից, գնդակն անցնում է թրակին։ Օ, տորը խփում է, բայց դարպասապահը ետ է մղում գնդակը։ Այսքանով խաղն ավարտված է։ Ինչպես միշտ ամենահետաքրքիր պահին։ Գնանք գնդակը փնտրելու, կգտնենք ու էլի կխաղանք։ Ես գտա, իմ ետևից։ Իմ ետևից։ Ինչ անուշիկն են։ Համաձայն եմ, բայց ոզնիով ֆուտբոլ խաղալ չենք կարող։ Եկեք մեր գնդակը գտնենք։ Սպասեք, իսկ եթե անցշև կա, գետը վարարի ու բոլոր ոզնիներին տանի։ Չէի մտածել։ Պետք է մի բան անենք։ Կատյայից հարցնենք, նա բնության մասին ամեն ինչ գիտի։ Այստեղ սպասեք, հիմա կգամ։ Կատյա, մեզ օգնություն է պետք։ Էնտեղ մայրիկ ոզնին է իր ձագուկների հետ։ Գետը նրանց կտանի։ Սարսափելի է, շուտ ցույց տուր նրանց տեղը։ Լավ, ինչ է եղել։ Եթե ջուրը բարձրանա, գետը ոզնիներին կտանի։ Ինչ կասես, եթե նրանց բույնն ուրիշ տեղ տանենք։ Նրանց տունն այստեղ է, չի կարելի անհանգստացնել։ Բայց ես մի միտք ունեմ։ Ոզնիներին տեղափոխել չի կարելի, իսկ գետը կարելի է։ Այդ ո՞նց։ Շատ հեշտ։ Մենք պատնեշ կկառուցենք եւ գետի հունը կփոխվի։ Տուրբոզավրեր, առաջ։ Տոր, այստեղ ջրանցք փորիր։
Թրակ, անտառից չորացած ցախ հավաքիր։ Դրանք պետք կգան պատնեշի համար։ Բուլ, լցրու հողը գետի մեջ, հենց այստեղ։ Պատնեշն այստեղ է լինելու։ Թրակ, անկի, շարեք փայտերը։ Գերազանց աշխատանք է։ Կատյա, դու իսկական շինարար ես։ Այո, ես ամեն ինչ նկարեցի։ Փայտերը գցեցինք, ջուրը հոսեց։ Հիանալի է։ Հիմա շարունակենք գնդակի որոնումները։ Իսկ ձեր գնդակին ինչ է եղել։ Թրավ գնաց։ Ու մենք խաղը չվերջացրինք։ Հիմա կվերջացնեք։ Թրակը հարցակվում է, հարված։ Եվ դարպասապահը հետ է։ Հաղթեց ընկերությունը։ Ինչ վատ է, որ անձրև չի գալիս։ Ծաղիկներս չորացան։ Տատիկ, տես ինչ ամպեր են։ Հա? Անպայման անձրև է գալու։ Վայ, սա ոչ թե սովորական անձրև է, այլ իսկական ամպրոպ։ Պետյա, Կատյա, արագ տուն գնանք։ Չէ, նախ կհավաքենք խնձորները։ Հա, ճիշտ ես, հիմա գալիս եմ։ Ինչ եղավ։ Ընդամենն ամպրոպից ձայն է, վախենալու կարիք չկա։ Այ կայծակը լրիվ ուրիշ բան է։ Որովհետև դա անկառավարելի էներգիա է։ Կայծակը կարող է հրդեհ առաջացնել ու վնասել մարդկանց։ Դպրոցում ենք սովորել։ Երևի ամպրոպը վերջացավ։ Գնանք զբոսնելու։ Սպասիր, ոնց որ թե անտառում ինչ-որ բան է վարվում։ Որտեղ։ Նայիր, այնտեղ հենց նոր կայծակ խփեց։ Տատիկ, անտառը վառվում է։ Հիմա կզանգեմ հրշեջներին։ Մինչև հրշեջները տեղ հասնեն, պետք է ինքներս փորձենք կրակը մարել։ Ճիշտ է, բայց երկուսով չենք կարողանա։ Դրա համար էլ մեր ամբողջ հույսը մեր ընկերներն են։ Հրդեհը մարելու համար ձեր օգնությունն է պետք։ Դժվար գործ է։ Դժվար է, բայց ոչ անհնարին։ Լիճն էստեղ է։ Եթե ջրանցք փորենք ու ջուրը հոսի դեպի անտառ, հրդեհն էլ չի տարածվի։ Բա որ քո ասածով չստացվի։ Կրակը կմոտենա քաղաքին։ Պետք է զգուշացնել մարդկանց։ Դուք դոյի հետ զգուշացրեք հարևաններին, որ պատրաստ լինեն, եթե տարհանման կարիք լինի։ Իսկ մենք կզբաղվենք ջրանցքով, տուրբոզավրեր առաջ։ Տոր, բուլ, դուք կփորեք ջրանցքը։ Դու ես կողմից, դու մյուս։
Այստեղ այնքան չորացած ցախ ու գերան կա, բավական է մի կայծ ու Դրակ հավաքիր ծախը։ Անկի գերանները կրակից հեռու տար։ Բա ես ինչ անեմ։ Իսկ դու վերևից հետևիր կրակի ուղղությանը։ Նա Համին մեր ուղղությամբ է փչում։ Կրակն արդեն մոտ է։ Հյուսիս արևելքում։ Որտեղ։ Տրակ, դու մի շեղվիր։ Շնորհակալ եմ, Կատյա։ Ես տարհանման համար ամեն ինչ կնախապատրաստեմ։ Մենք արդեն պատրաստ ենք։ ասում ես հրդեհ, հա։ Ափսոս, նույնիսկ չհասցրի խնձորները հավաքել։ Լավ, հիմա արդեն ուշ է։ Ապրես, որ բոլորին զգուշացնում ես։ Շատ ապրես։ Կեցես։ Դա ապահովության համար է։ Գուցե հրդեհը հաջողվի հանգցնել։ Ուռա, մենք կարողացանք։ Որովհետև մենք թիմ ենք։ Ընկերների թիմ։ Ինչ կադրեր։ Տեսեք ինչ կադրեր են ստացվել։ Կրակ ծուխ, բոլորը ջրանցք են փորում։ Միայն ես չեմ երևում։ Դե հա, դու ես չէ նկարում։ Ահա, հրշեջները եկան, հիմա ամեն ինչ կհանգցնեն։ Պետք է հասցնել։